Ուրեմն խոսքը վերաբերում է Գևոր Գևորքյանի կալանքի հետ կապված գործին, Սյունիքի մարզի ընդհանուր իրավասության դատարանը 16 փետրվարի 2022 թվականին կալանքը անփոփոխ է թողել, գործը երբ որ դատարանը մուտք եղել, կալանքը անփոփոխ է թողել, դրա դեմ բողոքա ներկայացրել Գևոր Գևորքյանի պաշտպանը, որի քննությունը հերթական դատական նիստը, որին առաջի անգամ մենք ենք ծանուցվել, դուժող կողմն է ծանուցվել, այսօր է նշանակված, սակայն ինչպես տեսակ տեղի չունեցավ դատական նիստը, որը պայմանավորված էր կողմի չներկայանալու, համենայն դեպս դատարանը տեղեկացրեց, որ անհայտ պատճառներով չի ներկայացվել, և իսկ մեղադրյալն է ցանկացել, որ պարտադիր իր պաշտպանը ներկա գտնվի, և նման պայմաններում շատ սխալ կլներ, որ դուժող կողմը հակառակ դիրքորոշումը ունենար։ Տեղի ունենում դատական նիստերը, պարոն Սիմոնյան, ինչպես կգնահատեք աշխատանքներն այնտեղ։ Գիտեք, դեռևս տեղի ունեցա մեկ դատական նիստ, որի ժամանակ քննարկվել է խափանման միջոցի հարցը, մեկ դատական նիստ տեղի չի ունեցել, պաշտպանը ինչ-որ տեղեկացված չի եղել, ծանուցված չի եղել դատական նիստին, ինձ այդպես ամենայն դեպս ինֆորմացիան հասել, հաջորդ դատական նիստը նշանակված է ապրիլի 12-ին, էլի Գորիս քաղաքում։ Պարոն Սիմոնյան, կներկայացնեք ինչ քրեական գործի մասին է խոսքը Ցորի զորամասի։ Խոսքը վերաբերում է Ցորի զորամասի 21 հրետանավորների զոհվելու հետ կապված գործի քննությանը, որում մեղադրվում է Գևոր Գևորքյանը քրեական օրենսգրքի 375 հոդվածի 4-րդ մասով, որը նախատեսում է պատիժ, եթե չեմ սխալվում, 8-ից 13 տարի ժամանակով, այն էր պարտականությունները պատշաճ չկատարելու առումով, երբ որ հարձակում է եղել հրետանավորների վրա, ովքեր չգիտես ինչու հայտնվել էին առաջնագծում, դեռ նույնիսկ մի փոքր էլ առաջ, ուղղակի մարտական դիրքը լքելու զինվորներին մարտական հենակետում, այսպես ասած, թողնելու և մարտական հենակետը լքելու, փախնելու համար։ Մեղավոր չի ճանաչում, մի քանի անգամ ասուլիսները հրավիրել, ներկայացրել է դեպքից, մանրամասներ, դուք ինչ կարող եք ասել։ Գիտեք, բոլոր դեպքերում ես կարծում եմ, որ քրեական գործով հիմնավորված է իր մեղքը, կարծում եմ դատաքննությունը դա ավելի բարձ ցույց կտա, բայց դուժող կողմը ունի նաև այլ դիրքորոշում, որ տվյալ դեպքի հետ կապված ոչ միայն մեղավոր է Գևոր Գևորքյանը, այլ նաև այլ անձինք, ովքեր որ ճիշտ հրետանավորներին բերել են առաջնագից, բացի այդ զեկուցվել է, որ մոտեցող խումբը, այսպես ասած, յուրային է և ոչ թե թշնամի է, և այսպես ասած, ընկել են շրջափակման մեջ։ Խոսքը գնում է բարձրաստիճան զինվորականների մասին։ Անուններ կնշեք, որ գիտեք, քանի որ շատ է շոշափվել, Գենա Բաղդասարյան, Ջալալ Հարությունյան, ամենայն դեպս այդպիսի տվյալներ կան գործում։ Գևոր Գևորքյանը հրամանի դեպ, երբ որ իմացել է, որ դիվերսիա է, և դիվերսիան արդեն հայտնվել է տեղանքում, տղաների վրա կրակոցի հետևանքով են հասկացել, որ մերոնք չեն, միջև այդ Ջալալ Հարությունյան հրամանատվել, որ 100% մերոնք են, հրամանատարություն նկատել է շարժումներ, մեծ խմբի, զեկուցել է Ջալալին Բաղդասարյանին, Բաղդասարյանը Ջալալին, Ջալալն ասել է 100% մերոնք են, կարճ եմ ուղղակի կապում, որի հետևանքով դիվերսիան հետևանք ենք ունեցել 20 զինծառայողի անհայտ կորել և 1 հրամանատարի հրետանու պետի։ Հենց որ տեսել են կրակոցներ սկսել է և հասկացել են, որ դա դիվերսիա է, ոչ թե մերոնք են, Գևոր Գևորքյանը, այսինքն Հայկ Թոմասյանը, որը որ հրամանատվել փախեքով ոնց կարա, Գևոր Գևորքյանը շտաբի պետ լինելով հենց առաջին ինքնանստը մեքենա և փախոստի դիմել 5 զինծառայողների հետ վերցնելով, իմիջիայլոց այդ հետևանքում էլ 1 զինծառայողը չի հասցրել նստի իր մեքենան, նույնիսկ նենց է փախել, որ այդ զինծառայողն էլ մնացել է, վերջում վիրավորված դուրս է եկել Սատկո մեքենայով, որը որ կարը տեղավորում միջև 20 զինծառայող։ Եվ իր պարտականությունների մեջ, շտաբի պետի պարտականությունների մեջ մտնում աննա, որ ինքը պարտավոր էր ապահովել բոլոր զինծառայողների ապահով դուրս գալը կամ ղեկավարեր կռիվ տալը, որի այսինքն մեկ առաջին մարդկոցն է տուժել, երկրորդ մարդկոցը կարողացել է ամբողջովին դուրս գա Իրանից հետո։
այսինքն առաջինը հենց փախլա Գևոր Գևորքյան։ Մեր կատարած ծնողների կատարած քննությունների հետևանքով մենք հայտնաբերեցինք այս ամենը խոսելով զինծառայողների, ովքեր որ դուրս են եկել, խոսելով հրամանատարության հետ, ովքեր որ դուրս են եկել, եւ դիմեցինք քննչական կոմիտե, դիմեցինք, որ պատժեն մեղավորներին։ Այսօր դուրսիամ միջև հիմա մենակ ձերբակալվել է Գևոր Գևորքյանը։ Ասեմ ձեզ, մենք անպայման հետևողական ենք լինելու, բոլորը պետք է պատժվեն, ովքեր որ մեղավոր են, Գևոր Գևորքյանը չի մենակ, Ջալալ Հարությունյան, Գենա Բաղդասարյան եւ այլը։ Այսօր մենակ հլվոր Գևոր Գևորքյանի հարցնա, որի որ դատը արդեն նշանակվել էր Սյունիքում, Գորիսի դատարանում, առաջի դատը տեղի ունեցավ ուշացումով Գևոր Գևորքյանի իրավաբանը, պաշտպանը ուշացումով ներկայացավ Գորիս, որից հետո երկրորդ դատին ինքը ընդհանրապես չներկայացավ, եւ ծնողներս մենք ամեն անգամ գնում գալիս ենք Գորիս։ Հոկտեմբերի 10-ին ենք վերջի անգամ խոսել, շատ բարձր տրամադրություն ունեին, ամեն ինչ շատ նորմալ էր։ Դեպքը տեղի ունեցել հոկտեմբերի 12-ին Գյուվարլույում։ Դե հրամանատարական սխալ հրամանների պատճառով, կոնկրետ Գևոր Գևորքյանը, որ հիմա դատվում է, իմ երեխեն իր մեքենայի մեջ պետք է լիներ։ Իրանք փախել են, իրան չեն տարել։ Ոնց է եղել, որ փախել են, չեն տալ։ Ինչպես է դուք տեղը։ Հրամանը եղել է, որ ազատեն դիրքը։ Ու Գևորքյանը առանց սպասելու իր անձնակազմին, մյուսներին տեղեկացնելու, ինքը փախել է։ Մի երեխա վազել է հետևից, չի հասցրել նստի։ Իսկ Դավիթը կոնկրետ կապավոր էր, ինքը պետք է Գևոր Գևորքյանի մեքենայի մեջ լիներ, ու մենակ իմ տղան ա մնացել կոնկրետ իր մեքենայից։ Մասունքները կամ դին գտել եք ձեր։ Այո, դեկտեմբերի 3-ին ուղարկավորել ենք, նոյեմբերի 2-ին 11-ակյունները, որ փոխանցեցին, մեկը իմ տղան ա եղել։ Վերջին անգամ որ խոսել եք ձեր որդու հետ, ինչ էր պատմում, ինչ էր ասում։ Դե բարձր տրամադրությամբ, սկիչ ենք է մտածում, որ իրանք այդքան անխառը կռիվների մեջ են եղել։ Պաստորեն 15 օր ամեն տեղ, ուր գնացել են, այդ երեխեքին ոչ մի բան չի եղել, իրանց հրամանները ամեն ինչ նորմալ արել են, ու հրամանատարների սխալի պատճառով անիմաստ երեխեքին զոհել են։ Նրիվ արդեն դատաքննության փուլում է, ինչ ակնկալիքներ ունեք որպես ծնող, որպես ուժ։ Անկեղծ ասած, ակնկալիքներ տենց չունեմ։ Մենակ Աստծո դատաստանին կարժանանան։ Մենք մեր բողոքը, որ ներկայացրել ենք, այնտեղ հստակ նշել ենք, թե ովքեր են մեղավոր այս երեխաների զոհվելու դեպքի կապակցությամբ։ Կոնկրետ եւ հրամանատարական կազմից մենք բազմիցս նշել ենք Ջալալ Հարությունյանին անունը, նշել ենք Գենադի Բաղդասարյանի անունը եւ մյուս սպաները, որոնք որ անմիջապես եղել են երեխաների կողքին, այսպես ասեմ, եւ դեպքի վայրից արագ իրանք հեռացել են, թողնելով մեր երեխաներին։ Մենք մեր բողոքում ներկայացրել ենք, թե կոնկրետ ով ինչ անցանք է կատարել եւ ինչի արդյունքում է եղել երեխաների զոհվելու հանգամանք, այստեղ երեխաների կյանքի իրավունքի հարցն է եղել։ Եվ բնականաբար մենք հասկանում ենք, որ մեր երեխաների զոհվելուց հետո արդեն հադրութի շրջանի հետ մենք հադրութը կորցրինք ամբողջությամբ, քանի որ ողջ գործընթացները նրանք սխալ կազմակերպված են եղել։